Շատ լավ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հիշեցնել, որ այս արդեն որերորդ անգամ է այս հայտարարության վերաբերյալ խոսում ենք, փորձում ենք մենք իբրև ազգային ժողովի падգամավորներ, որպես ընդդիմություն մեծամասնությանը հրավիրել քննարկման այս դալիճում։ Ցավոք սրտի, թե արտահերթ նիստը, որ մենք պահանջել էինք, հենց այս նույն նորակարգով, թե առանձին քննարկումը որպես հրատապ ռեժիմի շրջանակներում, և թե նաև հիմա, որպես արդեն հերթական նիստերի օրակարգում քննարկման ենթակա հարց, մերժում ենք ստանում։ Լավ, այդ դեպքում կարաք իսկ բացատրեք, էլ պարլամենտը ինչի համար է, եթե այս դահլիճում չպետք է քննարկենք այս հարցերը։ Հիմնավորումները, որոնք բերվեցին, մեծամասամբ հերկվել են նաև մեր կողմից, չկա այդպիսի հաստատումներ, ինչպես որ ներկայացվեց։ Եթե ներքաղաքական ինչ-որ բառապաշար կա, որը ձեզ թույլ է տալիս նման եզրահանգման կա, առաջարկ ներկայացրեք։ Բայց ոչ թե ամպագորգոր հայտարարություններ արեք այստեղից առանց հիմքերի։ Ես առաջարկում եմ, որպես այս հարցերին պատասխան տրվի, ներգրավենք օրակարգում, քննարկենք և տեղի ունենա հրապարակային բաց բանավեճ։ Ինչն է խանգարում։ Ավարտեք, պարոն Մինասյան։ Համեցեք Տիկին Գրիգորյան վարման կարգով։ Ռիպսի Մեկ Գրիգորյան։ Շնորհակալություն։ Նախ արդեն հստակ նշեցի զեկույցիս մեջ, որ տեքստին առնչվող բոլոր երեք հատվածների վերաբերյալ հնչել են առարկություններ։ Մեկում չկար նորություն, դատապարտումները և արձանագրումները։ Երկրորդ հատվածը ներքաղաքական խոսույթ էր, բացարձակապես անընդունելի, որը թուլացնում էր ՀՀ դիրքերը բանակցային սեղանին, և սահմանազատման և սահմանագծմանը վերաբերող հատվածում մենք ունենք բովանդակային առարկություն։ Ավելին նշեմ, որ քննարկվել է նախագիծը ոչ թե մեկ, այլ երկու անգամ գլխադասային հանձնաժողովում, որը ևս ազգային ժողովի կարևորագույն մարմիններից է, միայն լիագումար նիստերի դահլիճի չէ, ընդ որում առաջին քննարկումը տևել է մոտ 3 ժամ, երկրորդ քննարկումը տևել է գրեթե 2 ժամ։ Կարծում եմ 5 ժամից ավել տևած քննարկումը չի կարելի ասել չքննարկված հարց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Վարման կարգով Արթուր Խաչատրյան։ Արթուր Խաչատրյանը հարգելի գործընկերներ, իմ մոտ ընդտպարությունն է, որ մենք խորհրդարանի լիագումար նիստի և հանձնաժողովի լիազորությունները խառնում ենք իրար հետ։ Հանձնաժողովում կարող է 2 ժամ, 3 ժամ, 12 ժամ քննարկվի, հետո ինչ, որոշումները կայացում են այս դահլիճում, և մեր մակցությունը հանդես եկել առաջարկով և պահանջով քննարկել մեր երկրի համար, մեր ազգի համար օրակարգային կարևորագույն նշանակություն ունեցող այս հարցը խորհրդարանի նիստում։ Բազմաթիվ անգամներ իշխող մեծամասնությունը այդ հարցը տորպեդահարել է։ Հիշեցնեմ նաև փակ նիստը, որտեղ մենք ուզում էինք հասկանայինք ինչ քաղաքական գործընթացներ են տեղի ունենում սահմաններում սահմանազատման և սահմանագծման հարցում, ովքեր էին մասնակցում, զինվորական և ԱԱՀ, որոնք պատասխանում էին զորքերի մասին տեխնիկական հարցին, բանակում որևէ դիրքում քանի օրվա ջրի և վառելիքի պաշար կա։ Վստահ եմ, որ իշխանությունները և քաղաքական մեծամասնությունը թաքցնում են, և որպիսի դուրս չգա այս ամեն ինչը մինչև վերջի պա, փորձում են տորպեդարել ցանկացած քննարկում, և պետքի պրոցեդուրաների հետևում այս ամեն ինչը թաքցնել։ Ավարտեք, պարոն Խաչատրյան։ Արթուր Հովանեսյան, վարման կարգով։ Արգելի հայրենակիցներ, ես ուզում եմ հիշեցնել, որ արդեն որերորդ դեպքն է, որ Հայաստան խմբակցությունը արտաքին քաղաքական խնդիրների քողի տակ փորձում է ներքաղաքական խնդիրներ լուծել, դիվիդենդներ շահել։ Ինչ վերաբերում է տեղեկատվության մատուցմանը մեր հանրությանը, ապա իշխող քաղաքական թիմը և գործադիր իշխանությունը պարբերաբար ըստ նպատակահարմարության և հաշվի առնելով բազմաթիվ հանգամանքներ կապված անվտանգության հետ, հրապարակում է տեղեկատվություն և կիսվում է հանրության հետ բոլոր տեղեկատվություններով մեր պետության շահերին վերաբերող և բոլոր պրոցեսներին վերաբերող։ Ինչ վերաբերում է ձեր կողմից բարձրացվող հարցերին և դրանց պատասխաններին, ապա ազգային ժողովի, թե հանձնաժողովի նիստերի ընթացքում, թե կազմակերպված փակ նիստերի ընթացքում, թե կառավարության հետ հարց ու պատասխանի ընթացքում, թե առանձին աշխատանքային քննարկումների ընթացքում, թե ընդհուպ մինչև ձեր կողմից կազմակերպված գերիների և այլ պահվող անձանց վերաբերյալ հատուկ նիստին, որին որ դուք կազմակերպեցիք և հետո չմասնակցեցիք, այդ նիստի ընթացքում կարող եք ստանալ պատասխաններ։ Դուք կարող եք ստանալ պատասխաններ նաև ընդունելով հրավերը վարչապետի կողմից փակ
դռների հետևում հարցերին պատասխաններ ստանալու այդ հրավերը, դուք դա էլ մերժեցիք եւ այս բոլոր հանգամանքները մեզ թույլ են տալիս եզրակացնել, որ դուք բացառապես հետապնդում եք ներքաղաքական նպատակ օգտագործելով արտաքին քաղաքական խնդիրներ։ Այսքանը քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը դեմ է քվեարկելու այս նախագծին։